Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, FM 106 եւ 5 հաճախականության վրա են ձեր ռադիոն թունիչները կամ ցանցում մեզ դիտում եք լրատվական ռադիոյի գործարար ալիքի թվային հարթակներից որևէ մեկում, Instagram-ում, Telegram-ում, YouTube-ում կամ որևէ այլ հարթակում։ Գայանե Դաջոնցի հեղինակային Mix Marketing հաղորդաշարն է եթերում, այսօր ես եմ վարում այս հաղորդումը եւ Գայանեն ինձ հետ է, ես Դավիթ Խումարյանն եմ, երկրորդ խոսափողի մոտ եմ։ Սովորաբար ուշադիր ռադիոլսողները գիտեն, որ Գայանեն ինչ-որ հյուր է հրավիրում, բայց այսօր որոշեցինք ես ու Գայանեն միասին զրուցենք, փորձենք մարքեթինգի մասին խոսել ընդհանուր առմամբ, այլ ոչ թե ինչ-որ մի ընկերության օրինակով։ Ողջույն Գայանե։ Ողջույն Դավիթ, ուրախ եմ, որ այսօրվա հաղորդումը միասին ենք անցկացնելու։ Մենք պարբերաբար այս ձևաչափի հաղորդումը ինչ սկսել ենք, պարբերաբար քննարկում ենք, փորձում ենք հասկանալ գործարար համայնքի վերաբերմունքը մարքեթինգին, թե որպես գիտություն, թե որպես գործիք, չէ՞ ինչ որ ժամանակ առ ժամանակ անդրադառնում ենք այդ թեմային։ Դրական տեղաշարժեր իհարկե կան, այսինքն կար ժամանակ, երբ մարդիկ ուղղակի չէին հավատում դրա գոյությանը եւ դրա գործունեության արդյունավետությունը, դրական տեղաշարժեր իհարկե կան, բայց իմ տպավորությամբ հիմա այն մարդիկ, ովքեր որ պատվիրում են մարքեթինգային ծառայություններ, այսինքն իրանց մեծ մասը ավելի շատ ընկալում ունի, որ սենց ասենք, մարքեթինգը visibility-ի հետ է խառնում, կներեք օտար բառերի համար, այսինքն մարքեթինգը ավելի շատ ընկալվում է գովազդային ծառայություններ, ինչ-որ PR գործողություններ ու երկրորդ պլան է մղվում մարքեթինգի խորքային հատվածը, հետազոտական հատվածը։ Դուք ոնց եք նկատում, կա փոփոխություն, թե չէ այդ հարցը։ Ասեմ, եթե այս հարցը ինձ տայիք մոտ 10 տարի առաջ, ես միանշանակ կասեի, որ այո, մարքեթինգը ասոցացվում է միայն գովազդի հետ, միայն PR-ի հետ, այսօր մի փոքր չէ, բավականին դրական տեղաշարժ ունենք եւ թե գործարար համայնքում, թե առհասարակ սպառողների շրջանում մարքեթինգի մասին պատկերացումները սկսել են համապատասխանել այն ամեն ինչին, ինչով զբաղվում է իրական մարքեթինգը, բայց հիմա մենք նաև մեկ այլ վտանգի առջև ենք կանգնել, որ ինչպես դուք նշեցիք, այդ visibility-ն, այն ինչը որ երևում է, մարքեթինգը շատ հաճախ ասոցացնում են SMM-ի հետ, social media marketing-ի հետ եւ կարծում են, որ մարքեթինգը սկսում եւ ավարտվում է հենց SMM-ով եւ շատ ընկերություններ կոնկրետ թե մարքեթինգային ծառայություններ պատվիրելիս, թե մարքեթինգի մենեջեր, մարքեթինգի աշխատակից ընդունելիս ցանկանում են, որ ավելի շատ social media marketing-ի մասնագետ են ցանկանում, քան ընդհանուր, պրոֆիլի մարքեթինգի մասնագետ։ Բայց այստեղ, ինչպես նշեցիք, չենք կարող չանդրադառնալ տվյալահեն մարքեթինգային գործունեությանը, որը ըստ երևույթին շատ հաճախ մնում է կամ ստվերում, կամ դրա մասին այնքան էլ շատ չի խոսվում, գործարար համայնքը այնքան էլ չի ցանկանում դրա վրա որոշակի բյուջե ծախսել, այնինչ սա շատ կարևոր է, որպեսզի իրական որոշումները կայացվեն տվյալների հիման վրա, այլ ոչ թե ինտուիցիայի արդյունքում։ Այսինքն իմ տպավորությամբ Գայանե, գործարար համայնքում ընկալումը հետևյալն է, որ երբ որ մենք ստանանք պրոդուկտը, վաճառքի առարկան, դրանից հետո նոր կզբաղվենք մարքեթինգով։ Մնացածով։ Մինչդեռ հակառակն է, այսինքն դու պետք է զբաղվես մարքեթինգով, ի վերջո եթե թարգմանում ես այդ դիսցիպլինի անվանումը հայերեն շուկայագիտությունն է։ Եթե դու շուկայագիտական առաջադրանքը չես կատարել, ոնց ես այդ պրոդուկտը ստեղծում, որովհետև պրոդուկտը պետք է շուկան դուրս գա, դու պետք է մի շուկան հասկանաս, այսինքն մարքեթինգ անես։ Հետո նոր դրանից հետո հասկանաս ինչ պրոդուկտ ես ստանում։ Իմ տպավորությամբ այդ նախնական տնային աշխատանքը մինչև շուկա, այսինքն ապրանքի պրոդուկտի ստեղծման համար մարքեթինգային գործիքները դեռ այնքան էլ լավ չեն կիրառվում։ Այսինքն ինքը դուրս է գալիս շուկան, ինչ-որ խնդիր է առաջանում, նոր հիշում է, որ ոնց որ sense տարբերակել կար մի հատ փորձարկումների, էլի։ Այո, ես կարող եմ նույնիսկ օրինակել բերել, ոչ առանց անունների, օրինակ ռեստորան կար, որտեղ
կոնկրետ մենեջերը մտածում էր, որ մարդիկ չեն գալիս, որովհետև իրենց մոտ մենյուն բավականին բարձր գներով է դրված եւ այսպես ասած հաճախորդի ընտրության հայտ հիմնական կարևոր չափանիշը հենց բարձր գներն էր։ Նրանք մի քանի անգամ այսպես փորձեցին վերանայել գները, մենյուում ինչ-որ բաներ, գնիչեցումներ անել, պարզվեց ոչինչ չփոխվեց իրենց կյանքում եւ արդեն շատ լուրջ խնդիրների հետ բախվելուց հետո մի քիչ ավելի խորը ուսումնասիրություն, սպառողների ուսումնասիրություն, հաճախորդների շրջանում ուսումնասիրություն, պարզվեց, որ իրենց մոտ սպասարկումն է, հա, ավելի այսպես պրոբլեմատիկ եւ մարդիկ պատրաստ են նույնիսկ ավելի թանկ վճարել, բայց դրա դիմաց ստանալ լավ սպասարկում եւ արդեն սպասարկող անձնակազմի հետ որոշակի տրեյնինգներ, փոփոխություններ, որը տվեց իր արդյունքը, բայց եթե դա արվերի սկզբան է, կարիք չէր լինի բնականաբար ոչ գնիչեցումների, ոչ ժամանակի կորստի, այնպես որ այսպես տվյալները, ուսումնասիրությունները կա այսպիսի մի միֆ, հա, որ հետազոտություն պատվիրելը շատ թանկ է, եւ հենց այդ պատճառով շատ գործարարներ հրաժարվում են, խուսափում են, մտածելով, որ ավելի լավ է այդ գումարը օգտագործենք, չգիտեմ, Facebook-ում կամ Instagram-ում գովազդ միացնելու համար եւ իրենք մտածում են, որ չգիտեմ, TikTok-ը իրանց աուդիտորիան չի։ Էլի ծախսում են ահռելի գովազդների վրա բյուջեներ, ոչ TikTok-ում, այնինչ պարզվում է, որ եթե ուսումնասիրություն արված լիներ, տեսնեին, որ չէ, իրենց սպառողը հենց TikTok-ում է օրական օրինակ 4-5 ժամ անցկացնում, այդ բյուջեները ահռելի, որ ծախսվել էր Facebook-ում եւ Instagram-ում, չէր ծախսվի, կծախսվեր TikTok-ում եւ ավելի այսպես տեսանելի արդյունքներ կլինեին։ Դուք ձեր խոսքի սկզբում ռեստորանների մասին խոսեցիք։ Վերջին ժամանակներում ես 2 ռեստորան եմ այցելել, որտեղ ինչ-որ հարցեր կար, որ ես դժգոհ եմ, ասենք հարցում են չի մենյուն հայերեն չկա եւ այլն, հետաքրքիր պատասխան էր էլի այդ երկուսում, ասում էին մենք դեռ փակ ենք, սա տեխնիկական բացումը տեղի է ունեցել, պաշտոնական բացումը դեռ տեղի չի ունեցել եւ մենք ոնց որ անպայման կշտկենք այդ հարցը բացումից հետո համեցեք այս ամսաթվին։ Նկատի ունեմ պրոդուկտի տեխնիկական շուկա դուրս գալը էլի մարքեթինգային գործողություն է, չէ՞, այսինքն մարդը բացվում է, տեխնիկական բացում է անում, սկսում է ինչ-որ հաճախորդներ ընդունել, ինչ-որ փոքր քանակի, դրա վրա ոնց որ թե պարապում փորձում է շտկել, հետաքրքիր դեպք է։ Այո, հետաքրքիր է, բայց կարծում եմ, որ կոնկրետ մենյուն, հա, որը որ շատ կարևոր այսպես մասն է հանդիսանում ռեստորանային գործունեության, ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը պետքա թեստավորել մինչև շուկա դուրս գալը։ Այո, որովհետև օրինակ, հա, վերցնենք X ինչ որ մի բաժակ, որը կարող էր ունենալ 5 տեսակի բրենդինգ, պարզա շուկա թողնելուց, չէ, չենք վաճառքի հանելուց հետո չենք հասկանում, որ մեկն են ավելի լավ 5 հերթով։ Դա կարելի է անել օրինակ ֆոկուս խմբային քննարկման միջոցով, հրավիրել, չգիտեմ, 3-4 ֆոկուս խմբի շրջանակներում պոտենցիալ թիրախային խմբին եւ իրենց հետ քննարկել, հա, արդյոք որքանով է կարեւոր, իսկ ընդհանուր առմամբ վերցված, ես կարծում եմ, որ քանի որ մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, տվյալ ռեստորանը ինչքան էլ որ ուղղված լինի տուրիստներին, միանշանակ պետք է, այո, լինի հայերեն, նոր ալտերնատիվ արդեն առաջարկի այլ լեզուներ։ Այս պարագայում, հա, ես կարծում եմ, որ բացի թեստավորման խնդրից մի քիչ ավելի գլոբալ խնդիր էլ կա այստեղ։ Ռեստորանային բիզնեսով մեր բոլոր ռադիոլսողներին խնդրում ենք եւ հորդորում ենք անպայման ունենալ հայերեն մենյուներ, անպայման ունենալ ազգային լեզվով մենյուներ եւ իհարկե հայախոս անձնակազմ, որտեղ մենք ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք նաև ոչ հայախոս անձնակազմին։ Գնին վերաբերյալ, էլի, միշտ ընկալում կա, որ մարքեթինգային հետազոտությունը այդտենց շատ թանկ միանշանակ եւ շատ բարդ բան է ու փոքր եւ միջին ձեռնարկություններին դա այնքան էլ պետք չի։
այդտեղ ինչ որ բան կա պատասխանելու այդ մարդկանց։ Բոլորին է պետք է հետազոտությունը իրականում, որովհետև տվյալները, ինչպես նշեցի հենց ամենասկզբում, հենց տվյալները պետքա հիմք հանդիսանան որոշումների կայացման։ Այո, փոքր բիզնեսի համար հնարավոր է, որ որոշակի դժվարություններ առաջացնի բյուջե տրամադրել, թեկուզ եւ փոքր բյուջե, բայց տվյալ բիզնեսը կարող է նաև օգտագործել այն բոլոր աղբյուրները, այն բոլոր հնարավորությունները, որը այսօր մեզ տրվում է։ Դրանք երկրորդային տվյալներն են, որոնք բացառկա են շուկայում, դրանք գործիքներ են հետազոտական, որոնք լրիվ անվճար, հա, կարող եմ նույնիսկ նշել դասական Google-ի ֆորմաները, կան մի շարք սոֆթվեր, որոնք բարդ, եթե բարդ լուծումներ չի պահանջում ձեր հետազոտությունը, գոնե նախնական, հա, պատկեր ստանալու համար կարելի է մի 5-6 հարց մշակել, էլ չեմ ասում հիմա AI-ի բազմաթիվ հնարավորությունները, հա, որ կարող է օգնել թե հարցաշար մշակելում, թե այլ հարցերում, նույնիսկ մինիմալ բյուջեով հնարավոր է ունենալ տվյալներ, հնարավոր է ունենալ սպառողների վերաբերյալ կարծիքներ եւ մենք սովորենք, չէ՞, միշտ ամեն ինչը կապել բյուջեի հետ, գումարի հետ, բայց իրականում ես կարծում եմ, որ ցանկություն պետք է լինի։ Այսինքն մարդը մեծ հաշվով կարող առանց որևէ ընկերության օգնության ինչ որ մի չափի տեղեկատվություն ինքը կարող է ստանալ, եթե ինքը փոքր, այսինքն այդ գործիքներն են բաց դրած մեծ հաշվով, չէ՞։ Մարդը կարող է կարդա ուսումնասիրի, այդ ինչ որ տենց մեծ բարդություն չի, ու այդ ահռելի ազդեցություն կունենա իր հետագա գործողությունների վրա։ Ես մի հարց էլ ուզում քննարկենք, այն է։ Ես նկատում եմ, որ երևի աշխարհում ամեն տեղ ես առաջին անգամ այդ խնդրին հանդիպել եմ Դոնալդ Թրամփի առաջի ընտրություններին, ես գիտեմ, որ դուք այնքան էլ հակված չեք քաղաքական փոլերից խոսելու, բայց ամեն դեպքում կա թեր հավատություն վերլուծությունների եւ սոցհարցումներին հասարակության մեջ։ Այսինքն արդյոք դուք դա չեք կապում բիզնեսի թեր հավատությանը, նույն գործիքները, որտեղ չէ մեծ հաշվով գործիքակազմը նույնն է։ Այսինքն եթե ինքը չի հավատում այդ թվերին քաղաքական սոցհարցումների արդյունքին, միգուցե ինքը մտածում է, որ մեկ ասա սխալ է, ինչի ես սա պատվիրեմ իմ բիզնեսի համար։ Կարելի է տեսնել որոշակի կապ, բայց այստեղ մենք ունենք այդ տվյալների վերծանելիության, տվյալների այսպես մեկնաբանման խնդիր։ Դա կլինի թե քաղաքական հետազոտություններում, թե բիզնեսի դեպքում, հա, հետազոտություններում, ինչ ենք մենք տեսնում, հա, ենթադրենք քաղաքական հետազոտության արդյունքները։ Մենք տեսնում ենք, երբ որ կատարված է մի ահռելի աշխատանք, սկսած սոցիալ-տնտեսական հիմնախնդիրների ուսումնասիրությունից, մարդկանց տրամադրություններից, սոցիալական տրամադրություն, ընդհանրապես շատ մեծ հետազոտություն է եւ վերջում ներկայացված է, չգիտեմ, ինչ որ քաղաքական կուսակցությունների ռեյտինգներ։ Սկսենք լրագրողներից եւ ավարտենք հենց բուն քաղաքական գործիչներով, ամբողջ հետազոտության են ամենակարևոր հատվածները, որտեղ եւ իրական խնդիրներն են թաքցված, դրանք մնում են կուլիսների ետևում, ոչ մեկ դրան չի անդրադառնում եւ վերցվում է 1-2 կուսակցության ռեյտինգ եւ առանց խորը դիտարկելու, թե ենթադրենք, հա, X կուսակցությունը այսքան ռեյտինգ ունի, բայց մենք ունենք մի ահռելի տոկոս չկողմնորոշվածների, դժվարանում են պատասխանել, հրաժարվում են պատասխանել, չենք մասնակցելու ընտրություններ, այսինքն ընկերությունը տալիս է տվյալներ առանց խորքային վերլուծության, կարող է եւ խորքային վերլուծություն իհարկե անել, եթե կա դրա պահանջը, բայց մեկնաբանվում են 1-2 թիվ եւ հետո տպավորություն է ստեղծվում, թե այդ տվյալները օրինակ, հա, չեն համապատասխանում իրականությանը եւ այլն։ Այստեղ ավելի շատ իրազեկվածության մակարդակն է տվյալների այդ մեկնաբանման ես կարծում եմ եւ մենք ունենք մի քիչ գիտելիքի, հա, պակաս այս ոնց որ տվյալների այդ մշակույթը մեզ մոտ այնքան էլ դեռևս այն զարգացման փուլում չէ, որ մենք հանգիստ այդ ամբողջ տվյալներից նայենք ոչ թե այս կուսակցությունն ունի այս տոկոսը, այլ հասկանանք ինչն է պատճառը, որ այս կուսակցությունը եւ աշխատենք այդ պատճառները շտկելու վրա, այլ ոչ թե պայքարենք թվերի դեմ։ Գայնը ես օրինակ մի վարկած եմ լսել, որ այդ
Դրանք երևի ամենահետաքրքիր кейսն է քննարկելու, այդ չեմ պատասխանում, չեմ ուզում պատասխանել կամ չգիտեմ, հա, այսինքն այդ որը որ վերջերս ոնց հասկանում եմ 60%-ին մոտ է լինում սովորաբար դրանց այդ տեսակի պատասխան տվողների հանրագումարը։ Ասում են, որ պրակտիկայում վերջում գոնե քաղաքականի մասով իրանք համամասնորեն բաշխվում են։ Կա դե դուք ոնց եք ձեր որ հետևել եք ինչա ոնց է երևացել, էլի։ Մենք պատահում է, հա, որ նաև այդպիսի տվյալներ ենք թեկուզ գոնե մեր համար հաշվարկում հասկանալու։ Այստեղ շատ դժվար է միանշանակ ասել, որ իրանք այդպես համամասնորեն բաշխվում են, որովհետև երբ որ դու ուսումնասիրում ես, հա, ովքեր են դժվարացել պատասխանել, ենթադրենք։ Այսինքն դեմոգրաֆիկ պատկերն ես նայում, որտեղ դեմոգրաֆիկ, օրինակ, սոցիալ-տնտեսական վիճակ, տնտեսական վիճակ, գոհեր ներկայիս կյանքից թե ոչ, ընդհանրապես որ աջակցում է որոշ ուժերին չի աջակցում, այսինքն մենք նաև ունենք մի շարք այլ հարցեր, հա, երբ որ տեսնում ենք որտեղ է դժվարանում են պատասխանել տարբերակը, եւ կա մի վտանգ, այդ ովքեր որ չեն կողմնորոշվել, իրանք չեն էլ մասնակցում ընտրություններին։ Մենք տեսնում ենք, որ այս մեր վերջին բոլոր ընտրությունների մասնակցության ընտրությունները օրինակ ցածր է։ 50-ից քիչ է ալնում վերջերս։ Այո։ Իսկ դա ես կարծում եմ, որ շատ լուրջ խնդիր է։ Մարդիկ ունեն ինչ-որ թերահավատության զգացում, որոշ հատվածը ունի վստահելիության բացակայություն։ Այո, եւ ստացվում է այնպես, որ հետո ստացվում է մի պատկեր եւ մի խումբ մարդիկ սկսում են ասել ինչու է այսպես եղավ, ինչու ուրիշ մարդիկ իմ փոխարեն պետք է ընտրություն կատարեն, այնինչ նրանք իրենց քաղաքացիական պարտքը չեն կատարել, չեն մասնակցել ընտրություններին եւ արդյունքում ստանում են այն ինչ ստանում են։ Այսինքն բիզնեսի թերհավատությունը ու քաղաքական փոլինգի մեջ տենց pat լուրջ բան կապ չեք տեսնում, չեք հավատում, որ դրանք կապված են իրար։ Ես այդքան էլ հակված չեմ այդ մտքին։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում խելացի բիզնես վարողը արդեն իսկ հասկացել է տվյալների անհրաժեշտություն։ Այսօր ամենակարևոր միտումներից մարքեթինգում հենց տվյալներն են։ Դա կարող է լինել, այո, դա կարող է լինել թե առաջնային տվյալների հավաքագրման միջոցով, թե ցանկացած կազմակերպություն ունեն իրենց տվյալների բազան, հա, իրենց հաճախորդների։ Պարբերաբար այդ տվյալների հետ աշխատանքը կբերի ավելի, այսպես, գիտակից մոտեցումների, ավելի խելացի որոշումների կայացման եւ ես կարծում եմ, որ ուրախալի փաստ է ամեն դեպքում, որ Հայաստանում արդեն ավելի հաճախ են սկսել դիմել, պատվիրել հետազոտություններ մարքեթինգային։ Անկան լոկալ ընկերությունները։ Լոկալ ընկերություններ, իհարկե մենք նաեւ ունենք բավականին հաճախ դեպքեր, երբ լոկալ ընկերությունը պատվիրում է հետազոտություն ոչ ուղիղ հայաստանյան կազմակերպությանը, այլ օրինակ, հա, կարող է գտնել դրսում ինչ-որ մի կազմակերպություն, ով ունի հեղինակություն անվան, հետազոտություններով զբաղվող գործակալություն, սակայն այսպես դա եռանկյունի է, հա, դրսում գտնվող կազմակերպությունը չի կարող բնականաբար այստեղ անել ուղիղ դաշտային աշխատանքներ։ Այդ կազմակերպությունը վերապատվիրում է այդ աշխատանքը, արտապատվիրակում է անում, այո, արտապատվիրակում անում տեղական ընկերությանը եւ ի վերջո ստացվում է, որ նույն տեղական ընկերությունն է այդ տվյալների հավաքագրումը իրականացնում, այո, լինում են դեպքեր, երբ որ տեղական ընկերությունը միայն պատասխանատու է տվյալների հավաքագրման գործընթացին, բայց այսպես մի քիչ զավեշտալի է, էլի նաև դա, երբ տեսնում ես, որ տեղական ընկերությունը պատվիրում է, այո, որ դա դրսից են, բայց իրականում գինն էլ է փող, գինն էլ է աճում, չէ՞, այսինքն պատվիրատուրայի վրա, պատվիրատուի վրա բավականին բան ավելի քան։ Եթե դու գնառաչարկ տալուց կտայիր X գումար, տվյալ գործակալությունը X պլյուս իրականացնում է իր տոկոսը, ավելացնում է իր հատվածը եւ բնականաբար ավելի թանկ է ստացվում։ Այդտեղ վերլուծությունը գործի կեսն է, որ ինչ-որ տոկոսային հարաբերակցությամբ կարանք բաժանենք, այսինքն դաշտային աշխատանքը եւ վերլուծությունը։ Ես կարծում եմ, որ ամենամեծ եւ պատասխանատու աշխատանքը դա դաշտային աշխատանքն է։ Այսինքն մենք կարող ենք շատ գեղեցիկ վերլուծել, կարող ենք շատ գեղեցիկ։ Ես դες ասեմ, որ Գայանեն սոցիոլոգիայում իր կարիերան սկսել է դաշտային աշխատանքից, դրա համար ինքը տենց առանձին շատ տենց հարազատ զգացմունքներ ունի դաշտային աշխատակիցների եւ դաշտային աշխատանքի շուրջ։ Որ թվականից եք սկսել աշխատել Գայանեն։
Դա բավականին վաղուց էր, չէ, բնականաբար կասեմ, երբ ես ուսանող էի, դա 2006-7 թվականներից ու դաշտից եք, չէ՞, ու դաշտից, այո, ես կարծում եմ, որ ցանկացած հետազոտող, ով ցանկանում է ճանապարհ կերտել, հա, այս դաշտում պարտավոր է գոնե որոշ չափով ունենալ փորձառություն հենց կոնկրետ դաշտային աշխատանքներում, որպեսզի պատկերացնի ամբողջ process-ը։ Առանց դրա ես կարծում եմ, որ ուղղակի անհնար է։ Մենք դաշտային աշխատանքների մասին երբ որ խոսում ենք, խոսքը գնում է սոցհարցումներ անցկացնելու են մարդիկ, ովքեր որ ձեզ մոտենում են եւ տալիս են հարցեր կամ դա անում են հեռախոսով կամ ասենք ֆոկուս խմբեր են վարում, մի սենյակում ձեր հետ քննարկում են, որտեվ այն մարդիկ, ովքեր որ նոր են միացրել ռադիոն թուրին, չկարողա դաշտային աշխատանքներ ասելով նկատի ունեն, որ գայանեն մեզ համար հավաքել է ծորեն, որ մենք հաց ուտենք դաշտերում։ Այո։ Այնպես որ շատ կարևոր է վերլուծաբանը, վերադառնամ, վերլուծաբանը կարող է շատ գեղեցիկ գծապատկերներ պատրաստել, հիմա այս նոր տեխնոլոգիաները, նոր ծրագրերը թույլ են տալիս, հա, շատ գեղեցիկ ինֆոգրաֆիկաներով պրեզենտացիաներ պատրաստել պատվիրատուի համար, բայց այդ ամեն ինչի հիմքում այդ հավաքագրված տվյալներն է։ Եթե այդ հավաքագրված տվյալները չեն համապատասխանում որակի ստուգման բոլոր չափանիշներին, ինչ որ մեկը ինչ որ մի հարցազրույցավար օրինակ վատ է աշխատել, չգիտեմ, եթե չի անցել այդ որակի ստուգման փուլերով, ես կարծում եմ, որ այդ բոլոր գեղեցիկ գծապատկերները ոչ մեկի պետք չի։ Դե հա, եթե վերջում տակը որակը չկա։ Ես միշտ իմ թիմին հարցազրույցավարների ասում եմ, որ դուք այն առաջնագծում գտնվող մարդիկ եք, ում գործը այս գործընթացում այս շրջանակի մեջ ամենակարևորն է։ Ես վստահ եմ, որ դա այդպես է։ Գայանե, ԱԲ-ն ձեր ոլորտ գալիս է արհեստական բանականությունը։ Որտեվ ես ոնց նայում եմ ըստ բաղադրիչների, վերլուծություն, շուտ դաշտային աշխատանք կամ հեռախոսազանգեր, երևի թե արդեն գործիքները կան, չէ՞, որ վիճակի են դա անելու։ Վերջերս մասնակցել եմ SOMAR-ի կոնֆերանսին, որը մեծամասամբ հենց ուղղված էր այդ տեխնոլոգիաների ներմուծմանը հետազոտությունների ոլորտ։ Այստեղ մի փոքր դժվարանում եմ, ոչ թե դժվարանում եմ, այլ դժվար է ասել առհասարակ առաջնային տվյալների հետ կապված արհեստական բանականությունը ինչ կարող է անել, հա։ Հավաքագրումը հավաքագրում չի կարող անել, արհեստական բանականությունը որոշակի մոդելներ է, հա, առաջարկում այդ հավաքագրված ինֆորմացիայի, բայց բուն հետազոտողի ֆունկցիան ինքը որպես գործիք շատ օգնում է հետազոտողին։ Զանգերը կարա անի, զանգերը կարծում եմ այս պահին չկա այդպիսի հնարավորություն, դեռ չեն ստեղծել այդպիսի tool, բայց զանգերի հետ կապված ես կարծում եմ, որ հեռու չի, հա, այդ գործընթացը, քանի որ մեր օրինակ կացի համակարգը թույլ է տալիս ամեն ինչը ավտոմատացնել մինչև օպերատորի միանալը։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք, որ հիմա արհեստական բանականությունն է, կարելի է իրան այդ սխեման այո, ինտեգրել բանին, կացի համակարգը ու ինքը սկսի հաճախ տրվող հարցերի պատասխաններից, հա, երբ որ ռեսպոնդենտը տալիս է հարցազրույցավարին, ես կարծում եմ, որ մենք հեռու չենք դրանից, բայց ամեն դեպքում արհեստական բանականությունը հետազոտությունների ոլորտում կոնկրետ այնպես չի, որ կարող է փոխարինող հանդիսանալ։ Չէ, փոխարինող չէ, օգնող ինչ որ մի բան։ Օգնող միանշանակ, ինչպես բոլոր ոլորտներում, այնպես էլ սկսած հարցաթերթերի մշակումից, դուրս եկած վերլուծությունները ավելի գրագետ սարքելու, ավելի հարստացնում, բնականաբար չօգտագործել այդ բոլոր հնարավորությունները, որ տալիս է արհեստական բանականությունը, ես կարծում եմ, որ դա նորմալ չի, ոնց որ ես թուղթ ու գրիչով գրեմ, եթե կա համակարգիչ։ Վերջերս մի գործընկերոջ հետ էի խոսում, ինքը ինձ ցույց տվեց մի գործիք, որը հիմա փորձարկվում է տեղական հյուրանոցներից մեկում, ԱԲ-ն փոխարինում էր զանգերի կենտրոնի աշխատակցին հայերեն լեզվով։ Այսինքն դու զանգում ես, ինքը վերցնում է, ասում է դուք զանգարել եք այս հյուրանոցը, ես ձեզ լսում եմ ու փորձարկում հետեւյալն է, ինքը սկսում է ինչ-որ դաժան հարցեր տալ, ասենք, ասում է իսկ ինչ համար կա, իսկ այդ համարը քանի քառակուսի է, իսկ այդ համարը ինչ արժի, լավ, մի հատ ավելի փոքր համար առաջարկեք, բա այս ամիսամսաթվերի վրա կա ու ասեմ, որ բավականին adekvat կոմունիկացիա է կարողանում ապահովել ռոբոտը մարդու հետ։ Ինքը խոսում էր, որ հիմա մենք փորձարկման этаպում ենք, այսինքն հիմա հաճախորդների հետ չի աշխատում այս ԱԲ-ն, բայց մենք հիմա տենց սովորում ենք, վերջում աշխատելու է
վերջում իրենք գալու են դրան արդեն Հայաստանում արդեն հայերենով։ Այսինքն մենք երկար լեզվական խնդրի պատճառով զրկված էինք այդ տեխնոլոգիական գործիքների կիրառումից, հայերենը արդեն կա դրա։ Երևի թե կգա ինչ-որ մի ժամանակ, որ բոլոր են գեղեցիկ աղջիկներին, որոնց ես տեսնում եմ ձեր գրասենյակում, որոնք հեռախոսով խոսում են, ցավոք սրտի իրանց փոխարինեն։ Եթե արդեն իսկ ստեղծվում են համակարգեր այդ օպերատորի զանգերի կենտրոնի համար, այո, ես կարծում եմ սկրիպտը, հարցաթերթի տալ, պատվիրակել ԱԲ-ին բարդ չի լինի, ես այդքան էլ էսպես շատ մոտ չեմ այդ ծրագրավորման, բայց պատկերացնում եմ, որ տեխնիկապես ամեն ինչ հնարավոր է։ Տրամաբանորեն եթե կարում է կոլ-սենտրում աշխատի հյուրանոցի համարներ առաջարկի, երևի այդ հարցերն էլ կկարենա տա, էլի, որտեվ հարցումների պարագայում ինքը հարց տվողն է, ոչ թե պատասխանողը ավելի շատ։ Այո, իսկ հարցվողից ռեսպոնդենտից եկող հարցերը քիչ թե շատ կանխատեսելի են ու քիչ են։ Կարելի է դրա պատասխանները ամեն դեպքում ծրագրավորել եւ հարցի դեպքում պատասխաններ։ Գնի վրա կանրադառնա, չէ՞ դա ծառայության գանը։ Ես կարծում եմ, որ այո, դա կնվազեցնի, ամեն դեպքում ծառայության արժեքը, քանի որ այսպես մարդկային ֆակտորը եթե դուրս է գալիս, փոքր այո։ Այսինքն եւ որակը մարդկային գործոնը դուրս կգա ինչ որ մի этаպում եւ ամեն դեպքում գնի վրա էլ կարող է, այո, ապագայում կտեսնենք միգուցե դա ավելի չնայած ես ձեզ ասեմ, որ ինչքան էլ մենք նայում ենք արհեստական բանականության էս առավելություններին, պաշտպանում էիր հարցազրույցավարներին հենց հիմա, այո, մեր հարցազրույցավարները դուրս կան, ես կարծում եմ, որ այդ հաղորդակցումը, կենթանի հաղորդակցումը դեռևս այդքան շուտ իր դերը չի։ Մեր պարագայում ակնհայտ մարդը կողմնակալ է, չէ՞, կամա թե ակամա ինքը կողմնակալ է։ Այսինքն երբ որ հարցազրույցավարը զանգում է ռեսպոնդենտին, ինչ որ հարց է տալի, ինքը կարա, չգիտեմ, ձայնի ելևէջներով, ինտոնացիայով եւ տոնայնությամբ ակամայից փորձի ինչ որ վերաբերմունք ձևավորել հարցվողի մոտ։ Բանի մեջ տենց չի լինի այդ խնդիրը, էլի AI-ի պարագայում։ Մի կարծում եմ ամեն ինչ կունենա իր առավելությունները։ Ինքը սառնասրտորեն կասի բոլոր քաղաքական կուսակցությունների անունները եւ ասենք բոլոր ապրանքների իրեն չի հետաքրքրի, որ լսափողից այն կողմ իր վրա բարկանում են։ Այո, ասում են, որ ես շատ զբաղված եմ։ Այո։ Այնպես որ սպասենք, տեսնենք ինչ զարգացումներ կլինեն մեր ոլորտում եւս։ Բայց ամեն դեպքում կլինեն իրանք, այսինքն արդեն երևում է, որ մենք հասնում ենք բանին, էլի, այդ վերջի կետին, որ ինքը անդադար բան ալնելու, էլի։ Անդադար գալու է։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որ աշխատում են, անում են մի գործ, որ իրենց կարծիքով կարա արհեստական բանականությունը փոխարինի, արդեն պիտի նոր հմտություններ ձեռք բերեն ու դա կարծում եմ լավ է, վախենալու չի, որտեվ ես մի օր, եթե չեմ սխալվում, Փախչյանյանի դասախոսություններից մեկում ինքը պատմում էր, որ 21-րդ դարում միջին մարդը իր կյանքի ընթացքում 6 մասնագիտություն է փոխելու, որովհետև աշխատաշուկան փոխվելու է, մասնագիտությունները ավելանալու են եւ կորելու են, ոնց որ հաշվեք դուք քանիսն ունեք, իմացեք որ այո, իմացեք քանիսն եք ավելացնելու Mix marketing-ների եթերում շարունակեք լսել գործարար ալիքը, սա Գայանե Դաջունցի հեղինակային հաղորդումն է, ով առաջին խոսափողի մոտ էր, երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Խումարյանն էր ձեզ համար աշխատում։